Բարի լույս, իմ շատ սիրելի հետևորդներ ջան, ինչպես եք սիրելիներս։ Ես լավ եմ, հույսով եմ, որ դուք էլ եք լավ։ Ամեն օրվա ճանապարհս է առավոտյան, օրը արևոտ, ասեմ, շատ տաք է, ոչինչ, էլի տաք է, 25-26 աստիճան է տալիս այսօր, սիրելի հետևորդներ ջան, ինչ ասեմ, մեր նույն փողոցով քայլում ենք, մաքուր օդ շնչելով, կհանդիպենք տունը, սիրելի հետևորդներ ջան, սուրճ կխմենք, թեյ կխմենք միասին, այդքան թեյ ենք խմում, սուրճ ենք խմում, բայց էլի ֆարինգիտս լցվել է կոկորդս, այնքան էլ դժվար է անցնում, արդեն ոնց որ քրոնիկական է դառել, սիրելի հետևորդներ, մոտենանք, տեսնենք ինչ եմ անելու այսօր։ Դեղատուն գնամ, տենամ ինչ են տալիս, մոռացել եմ այն անգամ բժշկուհին ինչ էր տվել, որ առնեմ, դրանից առնեմ, որ օգնի, որ ասեմ սառն եմ խմել, սառն էլ չեմ խմել, չնայած բորբոքային մասը կար, բայց չէի պատկերացնում, որ սենց կազդի։ Դե սիրելի հետևորդ ջան, կհանդիպենք տունը։ Ստեղ առավոտ շուտ ինչ կա ստեղ, ամեն ինչ էլ կա, 500, 600, էտա։ Էս էլ իմ ամեն օրվա ճանապարհս, էս էլ մեր շնուկները։ Սիրելի հետևորդներ ջան, դե դուք էլ սուրճ դրեք, որ միասին սուրճ խմենք։ Կամ սուրճ դրեք, կամ թեյ դրեք, ով ինչ ցանկանում է, սիրելիներս։ Դե հիմա կարող է ասեք, բան չի ես մենակ խմում, դե մեր Էվի քույրիկը հլա պառկած է, նրա հետ հետո ենք խմելու։ Դե դրեցեք։ Ահա, մեր սուրճը պատրաստ է արդեն։ Ահա, դե գնացինք, սիրելիներս, վայելենք մեր համով սուրճը։ Դե սիրելի հետևորդներ ջան, դե մեր սուրճը արդեն հովացել է, ես ուզում եմ մինչև սուրճը խմելը, ձեզ YouTube-ը անուններ ա փոխանցել, ուզում եմ ես էլ փոխանցեմ ձեզ, սիրելիներս։ Ուրեմն Ժասմեն Մայ, իմ ամեն օրվա հոլովակում միշտ ինքը գրվում ա, կոմենտարիա ա գրվում, լավագույն, շնորհակալություն, Ժասմեն ջան։ Նանա Մուրադյան, չէ, Մուրդուսյան։ Նանա Մուրդուսյան, լավագույն, շնորհակալություն, Նանա ջան։ Մարինե Սարգիսովա, Մարինա Սարգիսովա, Մարինան էլ է բլոգեր, ես էլ եմ իրան նայում, մի հատ կոմենտարիա է գրել մեկ անգամ։ Շնորհակալություն, Հասմիկ Սիմոնյան, լավագույն, շնորհակալություն Հասմիկ ջան։ Ստեղ մի հոգի էլ կա, Սեմյա Լազորե Մերոպրոսոյատե, չգիտեմ ինչ որ այա, Սեմյա, Սեմյան որ ասում է, ինքը լսի արդեն կհասկանա, որ ինքն է։ Սիրելի հետևորդներ ջան, բոլորիցս շատ շնորհակալ եմ, ում անունը չկա, նրանց էլ եմ շնորհակալ, պարտադիր չի անունները լինի։ Մեկ-մեկը YouTube-ը նույն անուններն է փոխանցում, մեկ որ փոխանցի շատ անուններ կա։ Մեկ-մեկ չգիտեմ, երևի կոմպյուտերով է անում, ինչով անում, նույն անուններն է տալիս, ոչինչ, դուք էլ մի վիրավորվեք, կարևորը մենք իրար սիրում ենք, իրար հետ ենք, սիրելիներս։ Լավ եղեք, խմեք ձեր սուրճը, ձեր թեյը, որ անցնենք օրվա աշխատանքին, տեսնենք ինչ ենք անելու։ Ասեմ, որ իմ հետևորդներին, սիրելիներս, ես աշխատում եմ հլա որ, իսկ ասենք մեկ-մեկ տնից հոլովակ եմ դնում, որովհետև ունեմ նկարահանած, չեմ հասցրել տեղադրեմ, որպեսզի չմնա մի օր աշխատանքից վայրից եմ հոլովակ տեղադրում, մի օր էլ տանից եմ տեղադրում, որտեւ իմ լավ հետևորդը հարցրուց, որ տիկին Քնար ջան, էլ չես աշխատում։ Աշխատում եմ, սիրելիս, ոնց կլինի որ չաշխատեմ։ Եվ տնից եմ, իմ տանը հոլովակներից կա, եւ այնտեղից եմ տեղադրում, եւ այստեղից եմ տեղադրում, այնքան որ միշտ ձեզ հետ, ձեզ սիրում եմ, սիրելիներս, դե մեր սուրճը վայելենք։ Դրանք էս ֆարինգիտից հարցը ինչ պետք է անենք, այ մարդ, էս ֆարինգիտը չի անցնում, եթե ովքեր գիտեն ինչ որ մի բուժում էս ֆարինգիտի համար, էսին գեղձերս է, էլի, առաջ գլաններ եմ ունեցել, ջահել ժամանակ, մեծ տարիքում հեռացրեցին, երևի 23 տարեկան էի, այդ ֆարինգիտ, այդ գլաններս հիմա դարձել է ֆարինգիտ, մի հատ փոքր սառը եղավ, ջրից բորբոքում է, բայց դեմը առնում եմ, բայց այսօր տեսա, որ ինձ զգացնել է տալիս էս վերևից մասում։ Այսօր գործից հետո գնամ հլա դեղատուն, տնամ աղջիկները, ծանոթ աղջիկներ են, էլի շատ լավն են իրանք։ Տեսնեմ ինչ խորհուրդ կտան, եւ ժամանակ չունեմ նորից բժշկի գնալու։ Այտենց, սիրելի հետևորդներ ջան, նորից կհանդիպենք։ Սիրելի հետևորդներ ջան, վերջը որոշեցի բորշ եփել, բորշը մեկ-մեկ շուտ-շուտ ենք եփում, որովհետև բորշը շատ համեղ է։ Հիմա ես գազարը կտրտել լցրել եմ տապակում, սոխը, կանաչ պղպեղը, այս անգամ կանաչ պղպեղ եմ ավելացնում, որ ինքը շատ լավ արամատ է տալիս։ Ահա, իրար հետ մի քիչ գովեմ։ Նոր կլցնենք մնացածը։ Բոլորը մաքրել, պատրաստել եմ, կարտոֆիլն էլ եմ պատրաստել, ծխտերը։ Ահա։ Հիմա կարտոֆիլն էլ կկտրտեմ։ Մանր-մանր եմ կտրտում, որ շուտ եփվի։ Կարտոշկա կա, որ կարտոֆիլ ուղեն մեր սխալը։ Ուշ է եփում։ Դե տենց, սիրելի հետևորդներ ջան, ինչ ասեմ, էդ ա մեր աշխատանքի բնույթը սա ա, առավոտ շուտ վեր ենք կենում ժամը 6-ին, դե գիտեք, մասիվում եմ ապրում։ Վեր եմ կենում, ինձ հավաքում եմ, 8-ին 20 պակաս դուրս եմ գալի, 8:30 ստեղ եմ լինում։ Մինչև ժամը 6-ը։ Ահա, Էվիկիս հետ հա հի հի խո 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 խո, մեր ժամանակը, մեր օրը անցնում է։ Չէ, ո՞։ Հա, մահա։ Ահա։ Էտա ինչ անենք։ Պետք է ջան ասենք, ջան լսենք։ Էտա, այս աշխարհում բոլորս հյուր ենք։ Պետք է իրար միշտ ջան ասենք, իրար վատ բան չցանկանանք, վատություն չանենք իրար։ Ես բազուկը բորշի մեջ շատ եմ սիրում։ Դե ընդհանրապես բազուկն է էլի արամատը տալիս։ Ահա։ Մի քիչ էլ բազուկ կտրտեմ, կլցնեմ մի քիչ հետը տապակվի, հետո իսկ շատը կպահեմ, որ հետո լցնեմ։ Ահա։ Ես իսկ շատը հետո կլցնեմ։ Ուր ես գնում։ Ասեմ, որ բուզայուղով եմ պատրաստում, հետո կարագ կգցեմ, կլցնեմ եփելուց հետո։ Ահա, թողնենք մի քիչ բովի, ջուրն էլ տաքացրած ունենք, վայ, կաթը չի եղել։ Երկու օր ա կաթը մեր տունը, ես մոռանում եմ, որ տաքացնեմ, կամ Մևիկը խմի։ Էվո ջան, էն քո բաժակը ինչ արի։ Չայ բաժակը։ Չէ, այնտեղ ա, լավ, այնտեղ ա։ Կաթը նոր հիշեցի, դրել եմ եռա, որ լցնեմ, բերեմ խմես։ Մի գթած շաքարավազ լցնեմ մեջը։ Հա։ Զրուցով ընկա, էն ահա ուզում էր թափվի։ Ահա։ Մեկ ճաշի գթալ, ճաշի գթալ եմ ասում, թեյի գթալ շաքարավազ լցնենք։ Երկու հատ լցնենք, լավ։ Թող մի քիչ քաղցրանա մեր Էվոն։ Ահա, դե այդտեղ էլ հացը կա։ Ուզում ես հացը կծի խմի, ուզում ես առանց հաց։ Ահա։ Հա, բայց լավ տաք ա, զգուշ եղի։ Հա, թող սառի, բան չունեմ ես։ Սուրճը խմել ա մեր Էվոն։ Ես առավոտ շուտ եմ խմում, հետա գիտեք, որ շուտ եմ գալիս, ինքը ուշ ա հելնում, դրա համար իրան ուշ եմ տալիս։ Դեղտակը ոնց որ ուժեղ ա։ Մի քիչ ցածրացնում եմ։ Դանակը երևի լավ չի կտրել։ Էսա էլ այսպես։ Հիմա կավելացնեմ։ Մարդ կա ջուրը լցնում ա, նոր ա կաղամբը լցնում, մարդ էլ կա կաղամբը լցնում ա նոր ջուրը։ Ես մոռացել էի մի հատ լվանամ։ Ահա, կաղամբը լավ լվացի, սիրելի հետևորդներ։ Ճիշտն ասած, լավ, ոչինչ։ Հետո կգցեմ։ Սև պղպեղ, կարմիր պղպեղ պիտի գցեի, լցնեի։ Որ կաղամբը մաքուր ա լինում, տեսնում եմ, մեկ-մեկ չեմ լվանում, բայց երևի ճիշտը լվանալն ա։ Սա թողնենք մի կողմի վրա, սիրելի հետևորդներ։ Սա այսպես։ Ուրեմն։ համեմունքը։ Մեկ թեյի գդալի չափով կարմիր պղպեղ, տնամ գդալ եմ ճարում, թե չէ։ Ահա, սաղ մեկ-մեկ ընկնում է։ Սև պղպեղ, եթե ուրիշ բան չունեք տունը, կարմիր ու սևից լավը չկա, կարող եք ուրիշ ոչ մի բան չավելացնել։ Մեկ է սև պղպեղ, դափնու տերևը չենք մոռանա, ունենք ստեղ, սա հետո կավելացնեմ, սիրելի հետևորդներ։ Եվ շատ ցածրացրի տակը։ Մի քիչ էլ կաղամբը տապակվի, որ ջուրը նորմալ լցնենք։ Հա, բանել ենք լցնելու, տոմատ էլ ենք լցնելու։ Տոմատն էլ լցնենք, սիրելի հետևորդներ։ Այս պուսայուղը մի կողմի վրա անենք, որ տոմատը լցնենք։ Սա մեկ ճաշի գդալ եղավ իրար։ Մեկ էլ սենց հավասարացնենք, որ պուսայուղը հավասար տարայի երեսին, երեսը փակի, որ մեր տոմատը չփչանա։ Տեսեք, պուսայուղը փակում է երեսը։ Դնենք սառնարանը։ Հիմա տոմատը խառնենք։ Մի քիչ ջուր ավելացնենք։ Ստեղ էլ չայնիկում եռացրած ջուր ունեմ։ Դնեմ մի քիչ էլ եռա ավել, մի քիչ սառել է։ Երկու րոպե թողնենք տոմատի հետ մի քիչ խառնվի, տապակվի և հետո ջուրը կավելացնենք, սիրելի հետևորդներ։ Եկավ ջուրը լցնելու ժամանակը։ Դափնու տերև եմ դնում։ Դափնու տերևը մաքուր է, սիրելի հետևորդներ ջան, պետք չի որ լվանանք։ Ջուրը կավելացնենք, եռացած ջուրը։ Նորմալ է։ Ուզում է եռա, տակը կցածրացնենք։ Սիրելի հետևորդներ, որպեսզի մոտիկից ցույց տամ, տեսեք գույնը ինչ սիրուն գույն է ստացել մեր բորշը, մնում է մաղադանոց կտրտեմ, բազուկը կտրտել եմ, սիրելի հետևորդներ ջան։ Սիրելի հետևորդներ, վերջին պրոցեսն է, բազուկն եմ լցնում, եւ կանաչին եմ լցնում բաղադանուց։ Կմիանանք, երբ որ մեր բորշը պատրաստ լինի։ Թողնենք եռա։ Սիրելի հետևորդներ, մեր բորշը արդեն պատրաստ է, տեսեք ինչ սիրուն գույն ունի։ Համ էլ տեսել եմ, շատ ընտիր է, հեսա միասին էլ կհամտեսենք։ Սիրելի հետևորդներ ջան, սիրելի հետևորդներ ջան, իսկ հիմա միասին կփորձենք մեր բորշը, տեսնենք համով ա եղել, թե չէ։ Շատ համեղ ա ստացվել, սիրելի հետևորդներ ջան։ Մի բան ասեմ, սիրելիներս, առանց մսի եմ պատրաստել, ես ընդհանրապես շատ ժամանակ առանց մսի եմ պատրաստում ու շատ համեղ ա լինում։ Մի քիչ էլ լիմոնի աղ եմ լցրել, որ կաղամբա, թթու կաղամբ չի, մի քիչ համը փոխի ու շատ ընտիր ա ստացվել։ Սիրելիներս, դե ինչ ասեմ, չմոռանալ բաժանորդագրվել, լայքել, սեղմել զանգակ կոճակը, գրվել ձեր մեկնաբանություններով, սիրելիներս, բոլորիդ շատ սիրում եմ, շնորհակալ եմ ձեր գեղեցիկ մեկնաբանությունների համար, ովքեր սրտիկներ են դնում, նրանցից էլ եմ շատ շնորհակալ, բոլորիդ սիրում եմ, սիրելիներս, կհանդիպենք հաջորդ հոլովակին, ցտեսություն ձեզ։